Լիազորությունները կասեցված ՊՎԾ-պետ Դավիթ Սանասարյանը Facebook-յան իր էջում գրել է. Ես մեծ սիրով կհետևեմ Սերժ Սարգսյանի պատասխաններին, բայց ոչ թե լրագրողների, այլ դատարանում դատավարության մասնակիցների հարցերին. Ժողովուրդը մերժել և հեռացրել է իշխանությունից Սերժին և իր ուժին, իսկ նրանց ասուլիսներն ու կարճամետրաժ ֆիլմերի քարոշչական լոլոները մեծ հաշվով ոչինչ են. Պատմությունը միգուցե կարող էին սրբագրել նախորդ դարերում, բայց 21-րդ դարի հնարավորություններն այլ են. Ոչինչ չի մոռացվի և ոչ ոք անպատիժ չի մնա։ Հայաստանի Հանրապետությունում արդարադատություն լինելու է, թեկուզ ուշացած։Սերժ Սարգսյանն այսօր հրավիրած ասուլիսում անդրադարձավ վարչապետ Նիկոլ Փաշինյանի այն հայտարարությանը, թե Ռուսաստանի իմացությամբ և թույլտվությամբ է տեղի ունեցել ապրիլյան պատերազմը։ Եթե չստուգված և վարկաբեկող տեսակետներ են հայտնում դաշնակիցների վերաբերյալ, դա ունենում է շատ խորը հետևանքներ, ասաց Սարգսյանը։ Մինչև 2018 թվականի ապրիլյան իրադարձությունները Հայաստանը ստացել է 50,000 տոննայից ավելի ռազմատեխնիկական օժանդակություն Ռուսաստանից։ Երբ խոսքը գնում է ռազմատեխնիկական աջակցության մասին, դրա համար չես վճարում։ Եվ այս պարագայում խոսել նրա մասին, թե Ռուսաստանի Դաշնության գիտությամբ և հրահրմամբ են տեղի ունեցել ապրիլյան իրադարձությունները, պարզապես սխալի արդյունք է, չի կարելի այդպիսի հայտարարություն անել, ասաց Սարգսյանն ավելացնելով, որ դա նշանակում է դաշնակցին մեղադրել դավաճանության մեջ։ Նա հավելեց, որ որևէ այլ երկիր Իսկանդեր չունի բացի Հայաստանից, սա դաշնակցի վերաբերմունք է թե չէ, հարցադրում արեց Սերժ Սարգսյանը։ Եվ նաև Իսկանդերի առկայությունն է, որ 2016 թվականի ապրիլին լայնածավալ պատերազմ չեղավ, նրանց հրետանին հասանելի էր մեր մի քանի մշտական տեղակայման վայրերին, ինչու չօգտագործեցին։ Ակնհայտ է, չէ, պատասխանը լինելու էր շատ ուղիղ, Իսկանդերի հրթիռները հասնելու էին Բաքու կամ Գյանջա։ Եվ այդքանից հետո պարզ չէր, թե Ադրբեջանի ղեկավարությունը կարող էր դիմանալ այդ կորուստներին ներքաղաքական առումով։ Ձեզ համար տարօրինակ չէ, որ ադրբեջանցիները չօգտագործեցին ռազմական ինքնաթիռներ։ Ինչու չօգտագործեցին, որովհետև այդ ինքնաթիռները հենց փորձում էին մոտենալ սահմանին, նրանք արդեն գտնվում էին S-300-ի թիրախում։ Իսկ այդ S-300-ները մենք ստացել ենք որպես ռազմատեխնիկական օժանդակություն, ասաց Սերժ Սարգսյանը։ Նա նշեց, միգուցե այդպիսի հարցադրման պատճառը եղել է այն, որ ռազմական գործողությունները տևեցին մինչև ապրիլի 5-ը, և շատերը կարծում էին, որ առաջին օրը այդ գործողությունները պետք է Ռուսաստանի կողմից դադարեցվեին։ Իսկ դուք վստահ եք, որ Ռուսաստանը կարող էր հենց առաջին օրը մեկ զանգով ասել, ավարտեք այդ պատմությունը, Ադրբեջանը Ռուսաստանի ենթական չէ։ Իսկ ինչ եք կարծում, միգուցե այդ ռազմական գործողությունները տևեցին 4 օր նաև այն պատճառով, որպեսզի ադրբեջանցիները համոզվեն, որ իրենք ի վիճակի չեն ռազմական ճանապարհով Լեռնային Ղարաբաղի խնդիրը լուծել, հավելեց Սերժ Սարգսյանը։ Նյութի աղբյուր, լրագիր AM։ Որևէ փաստաթուղթ չի ստորագրվել, ոչ գաղտնի, ոչ բաց, չի ստորագրվել։ Ես ձեզ ուղղակի կոչ եմ անում, այդ փաստի վերաբերյալ չդատել իմ ասածներով, այլ դատել փաստերով։ Դուք կարող եք վերցնել ԵԱԿ-ում տարածված Մինսկի խմբի համանախագաների 2016 թվականի ապրիլի 12-ի հայտարարություն։ Այդ հայտարարությունը շատ հստակ գրված է, շատ հստակ, որ ուժի մեջ է 94 թվականի անժամկետ
համաձայնագիրը, եթե ուժի մեջ է, ապա ուրիշ ինչ փաստաթղթի մասին է խոսքը։ Պոհամանախագաններն էլ չեն կարող խաբել, չէ՞։ Մենք իրավունք չունենք նրանց կասկածելու, սուտ ասելու մեջ։ Միգուցե դուք իրավունք ունեք կասկածելու իմ ասածներին, բայց հո Մինսկի համանախագաները հո չեն կարող ապատեղեկություն տալ միջազգային հանրությանը։ Դուք կարող եք ուրեմն ծանոթանալ այդ ժամանակահատվածում Ռուսաստանի արտգործնախարարության հայտարարությանը։ Եվ ի վերջո, եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, հոկտեմբեր ամսին նաև ԵԱԿ, ուրեմն նախարարական ավակի ժամանակ ընդունված հայտարարությանը։ Բոլոր իմ նշած հայտարարություններով, իհարկե այլ հայտարարություններ են եղել, ասվում է, որ 94 թվականի ստորագրված հրադադարի անժամկետ, ուրեմն համաձայնագիրը ուժի մեջ է։ Այստեղ կասկածելու ինչ կա։ Հաջորդ հարցը կտրակ։ Եթե դուք ընդդում եք, ապա ես ասեմ։ Իհարկե ես մի քանի անգամ զրույց եմ ունեցել գեներալ Խաչատուրովի հետ։ Ես ըմբռնումով եմ մոտենում Խաչատուրովի դիրքորոշմանը։ Տեսեք, Խաչատուրովը շատ երկար ժամանակ իր կյանքի այսպես լավագույն հատվածը նվիրել է Հայաստանի անվտանգության։ Խաչատուրովը ռազմական գործողությունների հենց սկզբից շատ ակտիվ և կարևոր մասնակցություն է ունեցել մեր հաղթանակներում։ Խաչատուրովը ուղն ու ձուցով զինվորական է, գեներալ է, և նրա համար շատ վիրավորական էին մինչ այդ եղած հայտարարությունները։ Մարդի իր ամբողջ կյանքը նվիրել է բանակին, Հայաստանի անվտանգությանը, իսկ նրա մասին հերյուրանքներ են տարածում, որ ռազմական գործողությունները սկսելու պահին Խաչատուրովը բիլիարդ էր խաղում։ Դուք ձեզ վրա վերցրեք, դուք ձեր ամբողջ գիտակցական կյանքը նվիրեք մի գործի, ու պատահական մարդիկ սկսեն հեքիաթներ պատմել ձեր մասին, վատ առումով հեքիաթներ։ Ես նույնիսկ հանձնաժողովի ժամանակ, երբ խոսակցություն գնաց, ես ասացի, որ մեկ անգամ ևս կորդորեմ Խաչատուրովին մասնակցելու նիստին։ Այս հորդորն էլ չընդունեց Խաչատուրովը։ Գիտեք, ձեզ մոտ կարող է տպավորություն ստեղծել, թե ինչպես կարող է Խաչատուրովը իմ ասածը չանել։ Բայց ուզում եմ հասկանաք, ես այլևս գլխավոր գերագույն հրամանատար չեմ, և Խաչատուրովն էլ զինված ուժերի շտաբի պետը չի։ Ես պաշտոնաթող նախագահ եմ, Խաչատուրովը պաշտոնաթող գեներալ է, և կարող է ունենալ իր կարծիքը։ Ես այդտեղ շատ էական, այսպես հանգամանք չեմ նկատում, ինչու, որովհետև քիչ առաջ ես թվարկեցի փաստաթղթեր, որոնք հաստատում են այն, ինչ որ մի քանի նախադասությամբ ձևավորված է, ձևակերպված է։ Այնպես որ ես կարծում եմ, որ Խաչատուրովն էլ կանցնի ժամանակ, կարծում եմ ինքն էլ առիթ կունենա շուփելու լրագրողների հետ ու նաև իր դիրքորոշումը արտահայտելու։